Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Գարինի հինավուրց եկեղեցին մնացած է փախտիկը մահաճույքին։ Կանքնիր Արցախի գողքին, Թեկտեմբերի 10-ին տեղի ունենա հեռուստամարաթոն։ Ռուսաստանի նախագահ Պուտինը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյան և Ադրբեջանի նախագահ Ալիևը պիտի հանդիպի նոյեմբերի 26-ին Սոչիի մեջ։ Ֆրանսիան և Հայաստանը Ադրբեջանի հարցագողական գործողությունները դիտարկեն որպես ժողովրդավարության խարխլի մեջ։ Ադրբեջանի հարցակման վերաբերյալ մագի մեջ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի նամակը հրապարակված է որպես ԱԽ պաշտոնական փաստաթուղթ։ Այսօր Մոնտե Մելքոնյանի ծննդյան օրն է։ Հարցազրույց Արեմտյան Հայաստանի զավակ Քեյթի Քունտակչյանի հետ, Սամվել Ղարաբեդյանի հեղինակած Հայաստանի պատմություն կրկաշարը։ Արեմտյան Հայաստանի Գարին նահանգին մեջ գտնվող Գիսավեր հայկական եկեղեցին և հարյուրավոր մեծ ու փոքր քարանձավներ ուսումնասիրության գարիք ունին։ Տեղացիները անվանած են այս եկեղեցին որպես ֆանք։ Քանցակողերու կողմը ավիրված եկեղեցվում միայն Եդևի բադը կանքուն մնացած է։ Թաղամասի բնակիչներն մեկի եկեղեցվո մասին արտահայտված է այսպես. «Ժամանակին հայրը այս եկեղեցին կանքուն և ամբողջական ցկած են, բայց մեր մեծերը ժամանակին քանդեցին այն. Կգարձեմ, եթե եկեղեցին վերակառուցվի և զբոսաշրջության մեջ ներառվի, մեր գյուղի համար նպաստավոր կլա. Այս վայրը նաև գիրճ մնե, ուր կգպացվի շատ հետաքրքիր բնության դեսարան. Այստեղ կգտնվին հարյուրավոր քարանձավներ, հնագույն կառույցներ. Անպայման պետք է այցելել և տեսնել»։ Արցախի բարձր տեխնոլոգիաներու և ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամը Թեկտեմբերի 10-ին կանցկացնի հեռուստամարաթոն «Կանքնիր Արցախի գողքին» խորագիրով։ Թեկտեմբերի 10-ը հատկանշական է այն առումով, որ 1991 թվականի Թեկտեմբերի 10-ին դեղի ունեցած է Արցախի անկախության հանրաքվեն։ Այդ նույն օրը 15 տարի ետ կընդունված է սահմանադրությունը։ Այդ օրը նաև մարդու իրավունքներու պաշտպանության օրն է։ Հիմնադրամի հիմնական առաքելությունն է նպաստել Արցախի խաթարված սոցիալ-տնտեսական իրականության վերականգնմանը։ Այդ համատեքստին անցկացվող մարաթոնի ընթացքին հանգանակված ամբողջ գումարը կհատկացվի Արցախի զարգացման ուղղված բիզնես և ստարտափ գաղափարներու աջակցելուն։ Մարաթոնի հերարցակումը գլա դարբեր հեռուստաընկերություններով 4-5 ժամ տևողությամբ։ Հանդիպումը տեղի ունենա Ռուսաստանի նախագահի նախաձեռնությամբ։ Նախադեսված է, որ երեք երկիրներու ղեկավարները կքննարկեն 2020 թվականի նոյեմբերի 9-ին և 2021 թվականի հունվարի 11-ին ձեռքբերված պայմանավորվածությունը, երկու կատարման ընթացքը և ուրվագծածեն տարածաշրջանին գայունության ամրապնդման և խաղաղ կյանքի հաստատման համար ձեռնարկվելիք քայլերը։ Նշված է նաև, որ հատուկ ուշադրություն կդարձնեն արևդրային, դնդեսական և փոխադրամիջոցի գաբերու զարգացմանը։ Անցած շաբաթ հայտարարված է, որ Փաշինյանը և Ալիևը պայմանավորված են հանդիպելու Թեկտեմբերի 15-ին Բրյուսելի մեջ։ Այս նորույթն են ետք մամուլի մեջ տարածված է լուրեր, որ Ռուսաստանը կփորձե քաղաքնաժողով կազմակերպել Բրյուսելի հանդիպումեն առաջ։ Արցախյան երկրորդ պատերազմեն ետք Ռուսաստանի նախաձեռնությամբ Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության միջև գնքվեցավ զինաթաթար, սակայն չլուծված բազմաթիվ հարցեր կշարունակեն լարվածություն առաջացնել։ Ֆրանսիայի սենատի նախագահ Ժերար Լարշեն Փարիզի մեջ ընդունած է Հայաստանի պատվիրակությանը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորությամբ։ Գահաղորդե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հասարակայնության և դեղեկատվության միջոցներու հետ կապերու վարչությունը։ Անդեղեկացուց, որ հանդիպման ընթացքին գոմերը քննարկած են Քեղարկունիքի մարզի Նորափակ գյուղի մերձակայքին, ադրբեջանական զինուժի կողմը հանդիպում են քանի մի ժամ առաջ հայկական մարտական հենագետերու քնթագոծումը, որու հետևանքով զոհված է հայ զինծառայող։ Գողմեր ադրբեջանի ագրեսիվ գործողությունները որակած են որպես ոտնցուկություն ժողովրդավարության նկատմամբ։ Ֆրանսիայի սենատի նախագահը նշած է, որ իրենք ուշադրությամբ կհետևին Հայաստանի մեջ տիրող իրավիճակին և քաչատեղիակ են ետպատերազմյան զարգացումներուն։ Հայկական կողմը իր հերթին բարձր կնահատած է Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատներու կողմը ընդունված բանաձևերը, որոնք կթադաբարդեն ադրբեջանա-թուրքական ագրեսիան Արցախի թեմ։ Կողմերը կարևորած են Արցախի հակամարտության խաղաղ կարգավորումը, ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահության և Մանթադի ներքո։ Հանդիպման ընթացքին կողմերը քննարկած են նաև ետպատերազմյան հումանիտար խնդիրներու հրադաբ լուծումը, այդ թիվին Ադրբեջանի մեջ պահվող բոլոր հայ ռազմակերիներու և քաղաքացիական պատանդներու վերաթարցը։ Հանդիպում են ետք Հայաստանի ազգային ժողովի և Ֆրանսիայի սենատի միջև ստորագրված է համաձայնագիր, որը նախատեսված է բազմափևեր համակորձակցություն օրենսդիր մարմիններու միջև հանուն երկու երկիրներու բարեկամության և համերաշխության։
Հայաստանի տարածքի վրա Ադրբեջանի զինված հարձակման վերապերյալ Մագյան վտանգության խորհրդի նախագահին հասցեակրված Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչի նոյեմբերի 16-ին ԱՄԳ հրապարակված է որպես ԱԽ պաշտոնական փաստաթուղթ։ Այս մասին հայտնած է ՄԱԳ-ի մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչությունը, ստորև կներկայացնենք փաստաթուղթը։ Մոնտեչարզի Մելքոնյանը ծնած 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆոռնիա Վիսելիա քաղաքին մեջ, հայերութեմ գդարված ցեղասպանութեն են փրկված եւ Ամերիկա Միացյալ Նահանգներ հանքրվանած հայ ընտանիքի մեջ։ 20 տարեկանին ընդունված է Կալիֆոռնիա Պեկլի համասարան եւ ավարտած է գրկնագի դիտողոսով, ստանալով հնագիտության եւ ասիական պատմության մասնակեդի վկայականներ։ Համասարանեն ներս ուսանելու ընթացքին հիմնած է հայ ուսանողական միությունը։ 1978-ին ընդունված է Օքսվորդի համալսարան, սակայն չավարտած ու մեկնած է Լիբանան, քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցելով Բեյրութի հայկական թաղամասի պաշտպանական գրիվներուն։ 1980-ի մայիսին Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի գլխավոր ռազմական մարզիչ, 1985-ի նոյեմբերի 27-ին Փարիզի մեջ ցերբակալված է գեղձանցնակիր ու բայթուցիկ նյութեր ունենալու մեղադրանքով եւ փանդարկված է մինչեւ 1989 թվական։ 1990-ի հոկտեմբերին զինվորակրվել է Արցախի պաշտպանության, 1992-ին եղած է Մարդունիի պաշտպանական շրջանի հրամանատար, անոր ղեկավարությամբ Մարդունի ընթարցավ Արցախի ամենեպաշտպանված եւ ամենեմարդունակ շրջանը։ Մոնտենը սպանվեցավ 1993 թվականի հունիսի 12-ին Ախտամի շրջանի Մարզիլի գյուղի մատույցներուն վրա։ Western Armenia TV-ի եթերով Արեմդյան Հայաստանի զավակ Քեյթի Կունտակչյանը մանրամասներ ներկայացուց Արեմդյան Հայաստանի քանի մը շրջաններ գադարաձայցերեն, գետրոնանալով մասնավորապես Համշեն գադարաձայցի վրա, որտեղ հանդիպած է հայերուն, զրուցած է անոնց հետ, ծանոթացած է անոնց կենցաղին, բաբանած է ավանդույթներուն։ Համշենի մեջ մեծ մասը կբաբանվի հայկական մշակույթը, հատուկ կարևորելով երգերուն ու բարերուն։ Հարգելի հայրենագիտներ, Իշարը Սամվել Ղարաբեդյանի ստեղծած Հայաստանի պատմություն քրքաշարի եւ իր իսկ հեղինակությամբ արդեն լույս տեսած է 4 հատորներու, շուտով հրադարագության կհանցնենք 5-րդը, նվիրված Էրզրումի նահանգի Խնուս Կավարին, հեղինակ Գրաֆի Քորթոսյան։ Արդեն սկսած է նշյալ հատորի բաժանորդակրությունը, որու վերջնաժամկետն է դեկտեմբերի 31-ը։ Ցանկացողները կարող են բաժանորդագրել իր փոխանցում կատարելով հիմնադրամի հաշվի համարին կամ պարզապես այցելելով ՀՋՈ հիմնադրամի գրասենյակ։ Քիրքը ընթերցողի սեղանին գտրվի 2022 թվականի փետրվարին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական թամզարար ստեղծագործությունը։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։